Հարաբերեցի իրավունք TV-ի տաղավարում այսօր հնկարել ենք մուլտիպլիկատոր ռեժիսոր Դավիթ Սահակյանցին։ Շնորհակալություն պարոն Սահակյանց մեր հարավեցի մերժելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Վերջերս հանդիսատեսի դատին հանձնեցի Օլիմպիկոս կինոնկարը, որը հիմնված է իրական դեպքերի հիման վրա։ Ինչ ճանապարհ անցավ այն, ինչ հանձնեցիք, դժվարությունների հանդիպեցիք։ Ու իհարկե նմանատիպ մեծ պրոյեկտներ երբեք չի լինում, որ հարթ անցնի ամեն ինչ։ Եվ ամեն մի պիրիոդ ինչ-որ մի խնդիրներ ունեցել ենք, ու եթե սկզբնական շրջանում ունեցել ենք խնդիր բանի մասով, ստեղծագործական մասով, ապա հետագայում արդեն կանգնեցինք շատ ավելի լուրջ խնդրի առաջ, ինչ-որ ֆինանսացների հետ է կապված, ինչի պատճառով էլ այդքան ուշացումով ֆիլմը լույս տեսավ։ Դի երկարատև աշխատանք, 5-6 տարվա, որը կարծում եմ պատվով ենք տակից դուրս եկել, աշխատելով սկզբնական շրջանում բավականին մեծ խմբով, մոտ 35 հոգով, հետագայում արդեն ցանկացած սկսեցինք նվազել քականակը մեր գրուպայի և շատ ավելի փոքր կազմով ավարտեցինք ֆիլմը։ 2015 թվականին սկսեցինք ֆիլմը նկարանել, բայց գաղափարը ավելի վաղ է եղել։ Ուղղակի սպասում ենք Անահիտի, որոշեցինք առաջին հերթին անել Անահիտ մուլտֆիլմը, հետո անցնել նոր այդ ֆիլմին, որտեղ գիտեք մասշտաբ աշխատանքի, որը սպասում էր մեզ։ Եվ 2015-ին սկսեցինք ֆիլմի ստեղծումը, աջակցությամբ Մշակույթի նախարարության այն ժամանակվա, Լույս հիմնադրամը, որը արդեն 6-7 տարի ինչ մեր կողքն է կանգնած, ինչի համար շատ շնորհակալ եմ իրենց, և շարունակերության մասնակցությամբ երեքով գնացինք, դուրս եկանք ծով, մինչև չեղավ հեղաշրջումը 2018 թվականին, և 2019 թվականից մենք զրկվեցինք ֆինանսավորումից առանց որևէ բացատրության։ Պատճառը ձեր ընդդիմադիր մշակույթի գործիչ լինելն է։ Ես կարծում եմ, միգուցե, ամեն դեպքում ես ոչ մի բացատրություն չեմ տվել, ուղղակի ասել եմ։ Դե վերաբերմունքից արդեն հասկանալի ես ձեզ։ Բայց անկեղծ ձեզ ասեմ, ես նույնիսկ համոզված եմ, որ այդպես էլ կլինի, ես նույնիսկ պատրաստ էի, եթե նույնիսկ ինձ կանչեին որևէ հանդիպման այն ժամանակ Արայիկ Հարությունյանի հետ, ԿԳՄՍ-ի նախարարի, ես կհրաժարվեի որևէ աջակցությունից իրենց ձեռքի, որևէ աջակցություն իրենց ձեռքից վերցնել։ Դա իմ համար պրինցիպալ հարցեր և ես այդ որոշումը ի սկզբանե ընդունել, որոշել ինձ համար, որ ոչ մի առաջություն չեմ ուզում ունենալ իրենց հետ։ Եվ ամենիցը լոգիկայի մեջ այդպես ստացվեց, հա։ Հետագայում արդեն էլի մեր ընկերների օգնությամբ, էլի շարմ ընկերության, որը մնաց մինչև վերջ մեր կողքին, Լույս հիմնադրամը, որը էլի մինչև վերջ մնաց մեր կողքին, վերջապես մենք ֆիլմը հասցրեցինք ավարտին։ Դեռ 19 թվականին ֆիլմը պետք է լույս տեսներ Օլիմպիադայից ընդառաջ, բայց դա չարեցինք, որոշեցինք մայիսին անել հենց Օլիմպիադայի օրերին, այն ժամանակ 20 թվականին, բայց կովիդը մեջտեղ ընկավ, դրանից ուշացրեցինք, բնականաբար ոչ մի աշխատանքները գրեթե կանգնել էին, և բնականաբար ոչ մի տեղ հնարավոր չէր լինել ֆիլմը ցույց տալ, որտեղ բոլոր տեղերը լոկդաուն էր և ամեն ինչ փակ էր։ Հետո բնականաբար պատերազմը հունից հանեց մեզ, շարքից հանեց, և նույնիսկ մտածում ենք, որ առհասարակ ևս մեկ տարի կսպասենք, մինչև ֆիլմը կհանձնենք ձեր դատին, բայց որոշումը ընդունվեց մայիսին արդեն այս տարվա, որ վերջապես ֆիլմը կբարձրանա մեծ էկրան, և այդպես էլ եղավ, ինչը որ շատ կարևոր էր մեզ համար, և այդ լույս տեսնելու ֆիլմը լույս տեսնելու էտապին մտածում էինք, արդյոք արժի, արդյոք հասարակությանը պետք է այս ամեն ինչը, այս պատերազմից և այն այդ բոլոր խայտառակ իրավիճակում արժի արդյոք նման պրոյեկտով մտնել էի բարձրանալ էկրան, բայց արձագանքը, որը որ ստացանք, և սա եզակի աշխատանքներից է կարծում եմ Հայաստանում, որը որ շատ փոքր տոկոս է կազմում քննադատությունը վատ առումով, և մենք հասկացանք, որ տեղին էր այո, և այդ ինչ-որ մի բան երևի հաղորդեցինք հասարակությանը, մեր հանդիսատեսին, և շատ լավ ընդունվեց, և բոլորը կարծես թե սպասում էին նման մի աշխատանքի, ինչի համար իրենց էլ եմ շատ շնորհակալ։ Մոտենում է Ոսկե Ծիրանը, ինչպես եք վերաբերվում այդ։ Ես Ոսկե Ծիրանին վերաբերվում կցության տվել 2019 թվականին դուրս գալով։ Հիմա ոչ մի առաջություն չունեմ, ոչ մի առաջություն չեմ ուզում ունենալ։ Կինոմետոգրաֆիստների միության հետ էլ ոչ մի առաջություն չեմ ուզում ունենալ։ Ես իմ կամուրջները վառել եմ այդ մարդկանց հետ,
իմ հարաբերությունները առանձնապես այդպես սերտ չէին, բայց այս իրադարձություններից հետո որոշեցի ընդհանրապես մաքրել իմ զոնան ապրելու եւ ազատվել այն ամենիչից, ինչը որ ինձ ուղղակի խանգարում է մտածել, շնչել եւ ապրել։ Եվ ոսկե ծիրանը նման դա էլ պրոյեկտ է ինչ որնի ասես։ Չէ, սկզբում շատ ողջունելի պրոյեկտներ ինձ համար եւ շատ հաճելի էր եւ ինքսել եմ մասնակցել մի քանի անգամ, նույնիսկ բաներն էի պատրաստում, ռեկլամային այդ բաները, զաստավկիկներ էի պատրաստում իրենց համար, այսինքն հարաբերություններ կար եւ իհարկե ողջունել էր ցանկացած լավ մտահղացում եւ մտահղացում իսկապես լավն էր։ Եվ սիմվոլիզմը, որը որ կար այդ փառատոնին, շատ էր դուր գալի։ Այդ ծիրան օգնելու արարողությունը, որը լինում էր կինոփառատոնի բացումի ժամանակ, այդ այս ոսկե ծիրան գաղափարներից դուր գալի, որ ինքը հայկական էր, ինքը կարևոր դերակատարում ուներ Հայաստանի մշակույթում, բայց հետո բնականաբար արդեն երբ որ տենդենսները փոխվեցին եւ ամեն ինչ աղաղաղվեց, ցավոք սրտի ոսկե ծիրանը չդիմացավ այդ ճնշմանը, կարծում եմ, եւ հանձնվեց եւ դարձավ շարքային միջոր ինձ համար, որովհետեւ ես շատ եմ առիթներ ունեցել տարբեր փառատոնների լինելու եւ ես գիտեմ դա ինչ խոհանոց է եւ գիտեմ ինչ նպատակներ են շատ անգամ կինոփառատոնները հետապնդում, խոսքը գնում է եվրոպական եւ այլն այդ փառատոններին։ Եվ ցավոք սրտի ոսկե ծիրան դարձավ շարքային ինչ-որ մի կինոփառատոն, որը այլևս կորցրել է իր սկզբնական այդ լավ խորհուրդը, բարի եւ լավ, ճիշտ եւ ազգային խորհուրդը։ Եթե առաջադրվի ձեր ֆիլմ, օրինակ Օլիմպիկոսը, կմասնակցեք։ Ոչ, իհարկե, որում մասնակցությունը փառատոններին լինում է հենց մեր կողմից, իսկ մենք դա պետք է անենք, իհարկե։ Իսկ եթե իրենք զանգեն, ես ոչ, հրաժարվի։ Կհրաժարվեք, չեք նայում անկախ ամեն ինչից։ Հիմա շրջանառվում է մամուլում եւ համացանցում լուրեր, որ 2018 թվականի հեղափոխությունը Թուրքիայի պրոյեկտն էր։ Դուք ինչպես եք մտածում։ Ես սկզբանե հասկանում եմ, որ դա պրոյեկտ է, ինչի համար էլ եւ դեմ էի սկզբանե բանեն այդ process-ներին։ Ես գիտեմ, որ այնտեղ միայն մեկ հոգու ականջնա չեմ երևում, հա, տարբեր ուժերի գլուխներ կան այդ հեղաշարժման հետևում, եւ ժամանակը ցույց տվեց, որ ամենաստերեգույթի ամենակարևոր խաղացողը այս խաղում հենց Թուրքիան էր։ Դեվ այն թուրքական շահերը, Թուրքիայի շահերը, որոնք որ մենք շարունակում ենք ամեն օր սպասարկել, խոսում եմ միայն մի բանի, մեկ բանի մասին, որ դա կարող է ուղղվել մենակ մեկ շահառուից եւ այդ շահառուն այսօր Թուրքիան է, որտեղ ամեն ինչ ինչ որ մեզ մոտ կատարում եւ կատարում հենց առաջի օրվանից հեղաշարժման հասարակությանը կիսելու սեւ սպիտակների, բարակտումը մցնելով, պատժելով ցանկացած այլախոս ինչ որ անձանց կամ չգիտեմ, այդ ամիջը խոսում է հենց դրա մասին, որ դա ինչ որ մեկի շահերն են եւ դա ձեռնտու է միանշանակ Թուրքիային, եւ այսօր վստահաբար կարող ենք ասել, որ շատ ու շատ հարցերում մենք այդ կասկածը գոնե կասկածը իրավունք ունենք ունենալու, և ես կարող եմ ասել իմ կողմից, որ ես նույնիսկ համոզված եմ, որ այդ պրոյեկտը գծվել է, կառուցվել է Թուրքիայում, եւ դա չի արվել այս 3 տարվա ընթացքում կամ 5 տարվա ընթացքում։ Ես կարծում եմ այդ process-ը շատ ավելի վաղ ժամանակից է կա, եւ այդ աշխատանքը Թուրքիայի կողմից Հայաստանի դեմ եղել է շատ վաղուց։ Կարող ենք նույնիսկ միջև անկախությունը այդ ժամանակաշրջանն էլ, եթե շատ խորանանքով սկսենք զբաղվել արդեն այդ հարցերով, կարծում եմ կգտնենք արմատները դեռ շատ ավելի վաղուց։ Իսկ պատերազմից, առաջի պատերազմից, հաղթանակից հետո այդ process-ները ուղղակի ուժեղացան, եւ նրանք հասկացան, որ մենք ուղղակի հանձնվող չենք, ստերեոտիպի չի սպասվում, որոշեցին շատ ավելի ինտենսիվ աշխատել մեր դեմ, մեր իսկ ձեռքերով, եւ ոչնչացնել են ամեն ինչ, ինչ որ կարող է խանգարել այն պլաներին, որոնք նախատեսված են։ Այսօր նույնպես շարունակում են ոչնչացնելը, ազգային արժեքներն ու ամեն ինչը։ Կարող եմ, դա ընդհանուր պակետով են, հա, իրանք ստացել են, այս փաթեթով ստացել են, բան բոլոր պունկտերը բնականաբար։ Երբ որ ունենք գերիներ, երբ որ ունենք պատերազմ ու կապիտալացված երկիր,
Ճիշտ եք համարում այդ ֆոնի վրա հարսանիքներն ու խրախճանքները իշխանության։ Հարսանիքներ բնականաբար պետք է լինեն ծնունդներ, պետք է լինեն կնիքներ, պետք է լինեն։ Իհարկե, ես հիմա դրան եմ մոտենում, որ իշխանությունում գտնվողները բարոյական իրավունք չունեն նման բան անելու։ Դեռ մարդը մենք խոսում ենք բարոյականությունից, որից կարծում 99% այսօր իշխող ուժի ուղակի զուրկ են, որտեվ թույլ տալ նման բան իշխանությանը այդ ֆորմատով անել որևէ խնջույք, դա ուղակի ապտակ է ամբողջ հասարակությանը, ոչ միայն զոհված մեր հերոսների ընտանիքներին, այլ ամբողջ հասարակությանը, և զարմացնում է, որ մարդիկ նորմալ են դա ընդունում։ Մարդիկ նորմալ են ընդունում, մարդիկ գնում, ընտրում են։ Շատ մեծ հարսանիք է, մոտ, չգիտեմ, ես իմանալով բավականին ճոխ հարսանիք է եղել, բավականին աստղերով և այլն հրավիրված երգերով և այլն և այլն։ Այսինքն մարդիկ ոչ մի բաները, տորոզներ չունեն, իրանք դրա համար են այսօր իշխանության, որ իրանք նման հարսանիքներ անեն, իրանք երբեք չեն կարողանալու նման հարսանիք անեն, վերջապես ունեն այդ հարությունը, իրանք մեկը թքած ունեն իրանք մեզ վրա, զոհվածների վրա, իրավիճակի վրա, նրանք եկել են իրենց կյանքը վայելելու։ Եվ դա իրենց գեր նպատակն է։ Նույնիսկ մարդիկ մատնացուց էին անում նախկին իշխանությանը, որ տղյակներ են կառուցել, այս ունեն, այն ունեն, իրենք ինչ գումարներով են այդ անում։ Եվ ո՞նց է ընդունվում։ Չեն, նախկիններին չէր ընդունվում, չէ՞ ասում էին։ Հիմնական այդ շարժառիթը նա էր, որ տղյակ կառուցես, ծա կառուցես, նա կառուցես։ Խնդիրը նրանում է, որ նախկինում էլ, եթե այդ տղյակը կառուցվում էր, հասարակությունը ինքը իրանով, դա նորմալ էր ընդունում, դա էլ էր սխալ։ Այսինքն այն ժամանակ անպայման պետք է ինչ-որ մեկ գումար ստանար որևէ տեղից, որ բարձրացներ որևէ քանակ մարդկանց, հաներ փողոց, որ պայքարեր նման բանի։ Ընդ որում, օրինակ, նման պայքար այդ դղյակների դեմ մենք Հայաստանում երբեք չենք տեսել։ Մենք տեսել ենք էլեկտրականության դեմ կամ եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ խնդիրների, գիտեք ինչն է ստեղ ստերեոտիպի, իրանք հասկանալով, որ մի օր գալու են իշխանության եւ անելու են նույնը, դրա համար այդպես առանձնապես չեն էլ պայքարում դրա դեմ։ Հիմա նրանք կրկնում են ամենավատ բարքերը, որոնք որ կային նախկինում, նրանք հիմա կրկնում են, ուղղակի այն ժամանակ մենք գոնե հասկանում ենք, որ դա հաղթանակած, պատերազմը հաղթանակած կամ պահպանակի հետ առնչություն ունեցող մարդկանց դղյակներն են, այսպես ասենք, այսօր դա ինչ-որ անհասկանալի պարտությանը և ստորացմանը բերած մարդիկ հիմա փորձում են նույն ձևի վայելեն իրենց կյանքը։ Դա երբեք չեմ կարող ընդունել և չեմ ընդունել այն ժամանակ էլ նույնպես։ Այսօր ավելի շատ, երբ որ պատերազմական խոսակցություն է լինում, ասում են թող տանք պատերազմ չլինի, այդ հոգեբանությունը մտել արդեն մեր մեջ։ Դա ամենավտանգավոր բանն էր, որը կարող էր մեզ հետ լինել, որտեղ մենք տեսնում ենք, որ տալով ինքը իրանով արդեն այդ տալը, մենք իրավունք չունենք նախ այդ անելու, որտեղ դա վերջերս էր միտքը ինձ մոտ եկել, որ մենք մի օր եկա, որ մենք որոշեցինք, որ մենք ենք տերը այս երկրի, էլ հեշ հաշվի չառնելով, որ ունեցել ենք նախնիներ, ովքեր իրենց ժամանակին են եղել տերը այս երկրի, և արդեն ամեն ինչ, որ մենք ունենանք ինչ-որ մի իրենց համար հողակտորի, մեզ համար հայրենիք, որը մենք իրավունք չունենք սկսել բաժանել և տալ, որ մենք հանգիստ ապրենք։ Այդպես չի կարելի վերաբերվել առհասարակ նման խնդիրներին, ինչպեսին է հայրենիքը։ Մենք ընդհակառակը, մենք իրան պետք է ավելացված փոխանցենք մեր երեխաներին, հետո մեր երեխաները փոխանցեն իրենց երեխաներին։ Այն օրը, որ մենք որոշում ենք, որ այս պահին ենք մենք տերը այս երկրի և այլևս ուրիշ տեր չկա, և մենք ինչ կուզենք անենք, որովհետև շահեր, գեոպոլիտիկա և այլն և այլն, բերում է նման խայտառակ այդ բանի կեցվածքին, որի պատճառով էլ սկսում ես կորցնել։ Եվ այդ մարդիկ ի սկզբանե շուտ էր այդ խոսակցությունը, որ եկեք տանք, որ հանգիստ ապրեն։ Հիմա չեմ կարծում, որ որևէ մեկը հանգիստ ապրում է։ Իրանք միգուցե հանգիստ ապրեն, իրանք հայրենիքներ, Հայաստաններ, Երևաններ հանձնեն, կունենան հնարավորություն հանգիստ ապրելու, և բայց այստեղ չէ բնականաբար։ Կանեն ամեն ինչ, հետո կհայտնվեն որևէ Կանադաներում կամ Ավստրիաներում, և հանգիստ կապրեն իրենց համար։ Ուրիշ հարցը մենք ոնց ենք հետո ապրելու այստեղ։ Այո, Արտյոմ Հովանեսյանի հայտնվել ինչպես։ Ընդունեցիք այդքանից հետո արդյոք դա արդեն կլոունադ է ինձ համար, որովհետև ես գիտեմ, կամ հատուկ արված, որ մարդկանց մեջ այդ սիմվոլը պարտության
Արցունի դեմքով նորից հայտնվել, որ կամաց-կամաց նախապատրաստի, որ այսու հետ էլի կորուստներ են կունենալու, էլի սուտ է ասվելու, բայց քանի որ պատերազմի վախը դեռ նստած է հասարակության մեջ, ինչը էլի նպաստեց ներկայիս իշխանությունը, հենց վախի առումով, տալով այդքան զոհ, ցույց եւ գիտեք ինչ, չգիտեմ ինչքանով է ճիշտ այդ ինֆորմացիան, որը որ ժամանակին, մի քանի մեկ-կու շաբաթ առաջ հայտնվեց, որ հատուկ է նույնիսկ այդ զոհերի քանակը այդքան մեծ, որ երբևէ հասարակությունը նորից մտքով էլ չանցնի իր նոր պատերազմ սկսել։ Այսինքն մարդկանց մեջ վախ սերմանելով փորձում են հողեր հանձնել, հա՞։ Այո։ Եվ դրա խորհրդներից մեկը հենց Արցունն է, որ ինձ համար անհասկանալի է, որը որ էլի ստով եկա, ոչ թե եկավ եւ ներողություն խնդրեց ամեն ինչի համար, ինչ որ կատարվեց 44 օրվա ընթացքում, այլ գալիս ասում է, ես ես այդ դիրքերում եմ, հետո մենք իմանում ենք, որ նույնիսկ այդ դիրքերում էլ չի ինքը, այլ ես որտեղից ինչ որ ռիպորտաժեր անում։ Ինձ համար դա ֆենոմենա նոնսենս է, ես զարմանում, ոնց կարելի է ընդհանրապես այդ կոպիտ ասեմ կուտը ուտել։ Ասեք, դուք մշակութի գործիչ եք և խոսում եք, ինչու են լրում մնացած մշակութի գործիչները։ Մի դժվար ասել ամենը իրա։ Ես մշակույթի գործից չեմ առաջին հերթին, ես եկել եմ հասել նրան, որ ես առաջին հերթին ոչ էլ մտավորական եմ, ես քաղաքացի եմ, ուղղակի քաղաքացի եմ, սրտացավ քաղաքացի եմ, ինձ համար լոգ ինչ-որ իրադարձություններ չեմ հասարակ, մեր մշակույթ եմ ստեղծում, դա Աստծո շնորհն է, դա չգիտեմ, Աստված օրհնել է եւ ես ունեմ այդ նախավարությունը։ Դուք հանգստություն եք անում, ասում եք, չեք, բայց մշակույթի գործի չեք։ Բայց չեմ կարող հանգիստ ապրել, ես չեմ կարող հանգիստ ստեղծագործել իմ ամեն ինչի վրա թքած ունենալով եւ անտեսելով կամ ձևացնելով, որ ես ոչինչ չեմ տեսնում։ Ես հասկանում եմ, փորձում եմ հասկանալ ամեն դեպքում ինչ է կատարվում եւ այն նման խոսակցություններով, նման արտահայտվելով ես կամաց-կամաց գալիս եմ եզրակացնելու, լսելով, կարդալով։ Ես դրան գալիս եմ, ուրիշ մարդիկ դա չեն անում, ամեն մեկը երևի իր խնդիրը ունի, կարա լինի վախը, կարա դա լինի ուղղակի հիասթափությունը հենց իրենք իրենցից, որտեղ ժամանակին գնացին եւ հավատացին, իսկ հիմա հիասթափած վախեն են խոստովանել, որ իրենք սխալ են։ Ինձ դժվար է ասել եւ ես առասարակ փորձում եմ ոչ մեկին բան չտալ, ես չեմ ընդունում մարդկանց այդ դիրքորոշումը, ինձ համար խորտ է եւ նույնիսկ շատ անգամ դավաճանական, բայց ես ամեն դեպքում փորձում եմ քիչ մտածել եւ քիչ անդրադառնալ այդ մարդկանց։ Կարծում եմ այդ հարցը պետք է ամեն մեկին առանձին հենց դուք եք ուղեկ եւ ոչ միայն դուք, հասկանում եմ, որ հաստատ ունենում եք առիթներ հետեւելով հենց ձեր գործունեության, ես հասկանում եմ, որ դուք հրավիրում եք հանդիպումների կամ հարցազրույցների տարբեր մարդկանց, այնպես որ կարծում եմ դուք ավելի լավ գիտեք պատասխանը, թե ինչու իրենք չեն խոսում։ Դժվար է, չէ՞, մշակույթի գործիչ լինել եւ ընդդիմադիր լինել, շատ դռներ փակվում են, չէ՞, ձեր առջև, ինչպես եք դուք այդ դեպքում։ Նորմալ եմ վերաբերվում, տենց էլ պետք է լինի, եթե ես իրենց չեմ ընդունում, ես դրա մասին ասել եմ առաջին իսկ օրվանից, այն բնականաբար իմ դեմը պետք է դուրը փակվի, ես ցանկություն չունեմ այդ դեմերը թակելու, դա է տարբերությունը։ Ինչ պետք էլ չի թակել որևէ դուր, որի հետ ետևում կանգնած են այն մարդիկ, որոնց ես իմ ամբողջ երիտասարդությամբ չեմ ընդունում։ Ես ուղղակի չեմ գնա հյուր այնտեղ, որ այն մարդկանց մոտ, որոնց որ ատում եմ օրինակ։ Դրա համար ես այդ դեմը երբեք չեմ էլ թակի, դրա համար նորմալ է, որ փակա։ Ազգովի ընտրեցին ապագա կա, որքանով ապագա կա ասցես։ Սրանց հետ ոչ մի ապագա մենք չունենք, ու ես կարծում եմ, որ մեծ առումով իրենց չի ընտրել հասարակությունը։ Ես կարծում եմ շատ ավելի ցածր է տոկոսը ու հավասարաբար այդ բաները, մանդատների ձեռքի քանակը, ես համարում եմ, որ իրականում շատ ավելի ցածր է եղել, քան ինչ որ մենք այսօր տեսնում ենք։ Ես չեմ հավատում այն ցուցանիշների, որոնք որ տրվել են, որպես ընտրությունների ավարտա, ավարտին։ Չեմ հավատում այդ թվերին եւ չեմ ընդունում։ Կարծում շատ ավելի այլ պատկերը մեզ մոտ։
ինձ ավելի ու դա արդեն մաթեմատիկա եւ պայքարի խնդիր է, քիչ է ժամանակը, շատ է ժամանակը, որ կարողանային հասարակության հասնեին բոլոր այն խնդիրները, որոնք որ իրականում կան եւ շուտով ըստերյոգիտի կտեսնեն նույնիսկ իմ քայլը քվեարկողներին։ Ինձ ավելի հուզում է այն մարդկանց քանակ, ովքեր որ անտեսեցին այս process-ները եւ չմասնակցեցին այդ ընտրություններին, որտեղ դա կարծում շատ ավելի դաժան է եւ շատ ավելի ոչ ազնիվ։ Նրանք գոնե հավատում են իրենց լիդերներին եւ գնում ընդնում են օրինակ նույն Նիկոլ Փաշինյանին, բայց երբ որ դու չես ընդունում այս մարդկանց, բայց թողում ես մնացած հասարակության ոզին այդ խնդրի լուծումը եւ դու քաշում ես մի կողմ, դա կարծում եմ ամենածանրի ամենաանտարբերությունը եւ այս մեր դեպքում այս իրավիճակում դա շատ վտանգավոր է նման կեցվածք ունենալը։ Մինիմում վտանգավոր։ Խորհրդարան անցան քիչ թվով ընդդիմադիրներ, ըստ ձեզ կարողանան նրանք լուծել այն խնդիրները, որ դրված են։ Ես չգիտեմ ինչ կհաջողվի, ես հաջողություն եմ մաղթում իրենց բոլորին այդ աշխատանքում։ Ես գիտեմ, որ վերջապես կա ընդդիմություն պարլամենտում, որ 3 տարի մենք չենք տեսնում ընդդիմություն։ Եվ ինչքան էլ երևի 1-2 անհատի կարելի է ընդամենը, նույն Արմանին Աբովյան, որին շատ եմ հարգում, երևի այն ամենավառ ներկայացիչներից միակն է, որը որ ի դեպ արդեն վերջի էտապին մենք չունենք ընդդիմություն խորհրդարանում, այսօր մենք ունենք։ Այսօր մենք ունենք եւ կան մարդիկ, ում հետ ես առաջին իսկ օրվանից ում հետ միասին պայքարել եմ այս իշխանությունների դեմ, կան մարդիկ, որոնց շատ եմ հարգում, եւ ես միայն կարող եմ ասել, որ վստահ եմ նրանց անկեղծությանը։ Ես կարծում եմ, որ նրանք իսկապես ցավում են իրենց երթ հայրենիքի համար, ուրիշ հարց թե ինչ կհաջողի իրենց այնտեղ անել, որտեվ մեծ ամասնությունը մեկամանում է Միքայելը։ Հաշականները կան, հաշականները, որոնք արդեն դառնում են ԲՏ-նախարարներ, դա ընդվորում, եթե Լևոն Տեր-Պետրոսյանը ընդվորում են մարդնա դառնում, որի մասին խոսակցությունները, եթե սկսենք հիմա վերաբացել, հա, խոսակցությունները, թե ինչ ժամանակաշրջանում են աԵղել քաղաքապետը Երևանի եւ ինչեր է կատարվում իր օրոք եւ կապերը այն մարդկանց հետ, ովքեր այսօր արդեն պարլամենտում են նստած։ Մի խոսք, այ դա արդեն կոնկրետ process-ը, եւ ես ցավում եմ, որ իրանք այսօր մեծ ամասնություն են զբաղվում։ Իրանք մեկը անցկացնելու են եւ են, որ անցկացնեն իրենց օրակարգը։ Այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանը ցույց էր տալիս, որ կոնֆլիկտի մեջ է Նիկոլ Փաշինյանի հետ, բայց ոնց հասկանանք այս նշանակումները։ Դա էլ թատրոնն է ասես։ Որոշ չափով իհարկե։ Իհարկե, ստեղ արդեն կարծում եմ Լևոն Տեր-Պետրոսյանը հասկանալու է, որ նա չի ունենալու այն հարավացյունը մտնելու պարլամենտ, սակայն նորից հիշեցնել իրենց մասին դա պետք է, եւ միգուցե ինչ-որ ներքին պայմանավորվածություն կա այդ ուժերի մեջ, որ նման օրինակ մարդիկ հայտնվեն արդեն գործադիր իշխանությունում կամ Ձեր Facebook-յան էջում ես նկատեցի Նիկոլ Փաշինյանի վերջին հարց հայտարարության, դուք դեմ եք կոմունիկացիան։ Այո, իհարկե։ Դա մեր մահն է։ Դա մեր մահն է։ Նման ես դեռ շատ վաղուց եմ ասում, շատ աշխարհը շատ ավելի մեծ է այսօր, եւ չգիտես ինչի, մենք որոշել ենք, որ մենք պետք է լավ հարաբերությունները եւ կոմունիկացիաներ ունենանք մեր ամենափոխերիմ թշնամիների հետ։ Ուրեմն ասում աշխարհը շատ ավելի մեծ է, եւ այսօրվա թվային աշխարհում դու կարող ես նույնիսկ փակ սահմաններ ունենալով, կղզի լինելով, դու կարող ես հասնել շատ մեծ բարձունքների։ Եվ իսկ այս պարագան շատ ավելի պրիմիտիվ ասենք, եթե, ապա էլեմենտար մի բան կա, եթե Թուրքիան բացեցինք, մենք կոմունիկացիաները Թուրքիայի հետ ճանապարհները բացեցինք, դա նշանակում է, որ ուղղակի շատ հասարակ պրիմիտիվ թուրքական ապրանքը գալու է մեզ մոտ, ինչ որ արդեն կար եւ կար նախկինում, ինչ ես օրինակ միշտ դեմ եմ, ես համարում եմ ամենահաջողված ակցիաներից մեկը, ակցիաների չի, այլ շարժումներից մեկը, երբ որ թուրքական ապրանքի դեմ պայքար էր գնում։ Թուրքական ապրանքի դեմ ենք պայքարում, բայց մեր պատգամավորներից կա, որ 4-5 ամիս Թուրքիայում են։ Շուտով հա, ու դա իրանք արդեն ծրագիր եղել, նրանք ծրագիր են, նրանք մենք մարդիկ ունենք, ծանոթներ ունենք, ովքեր որ Անտալիայում են, Անգլստանում,
իմ համար դա էլ է անընդունելի, նույնիսկ այդ պրիմիտիվ հարցերով։ Հիմա այս պարագայում, եթե մենք բացում ենք ճանապարհները եւ թուրքական ապրանքը մտնում է մեզ մոտ, մեխանիկորեն մեր արտադրանքը սկսում է մահանալ։ Ցանկացած ասպարեզ, լինի դա լոլի կաճացնելուց մինչեւ ճիղը դուռ արտադրելուց, ամեն ինչը սկսվելու է վերանալ եւ մենք վերադառնալու ենք վիլայեթի ապրող ինչ որ մի զանգված, որը որ ծառայելու է թուրքական ինչ որ կոնկամ կամպանիաներին, ովքեր որ սկսեն այդտեղ հողատարածքներ առնել, անշարժ գույք առնել, գործարաններ, դե չգիտեմ, ամեն ինչ սկսելու են առնել, որտեղ դրանց նպատակայինս դա կամ պատերազմով լուծեն մեր հարցը, կամ աշխարհը այսօր այնպես թույլ չի տա, այնպես բացահայտ, թե մետ Արցախը ցույց տվեց, որ լավ է թույլ կտան, բայց այն բացահայտը տանկերով երևի կարողա չկարողանան մտնեն սրբելով մեզ, դենս գոնե էքսպանսիան կլինի արդեն Էվան էկոնոմիկայի միջոցով եւ ուղղակի կվերացնեն արդեն մեզ, որ կոպտեսած կսատկացնեն մեր էկոնոմիկան իրանց էկոնոմիկայով։ Դե եթե մենք ունենք ներսում այդքան թուրքեր, ինչի մասին է խոսքը մեր ներսում։ Ցավոքսեցի դա էլ եւ դրանով էլ ես ծերուտի պատմողած եմ, այն ամ ինչ որ հանդուրժում այսօր, որովհետեւ ինձ համար դա տաբու է, Թուրքիայի հետ հարաբերությունները տաբու է ինձ համար։ Հետագայում ի՞նչ ծրագրեր ունեք ստեղծագործական մոտ։ Ունենք մտքեր, սակայն, ինչպես ասացի, բավականին դժվար process է անիմացիոն ֆիլմ ստեղծելը, ոնց լիամետրաժ ֆիլմ։ Երբում ենք դեռ գաղափարներ տարբեր, որոշենք թե որը մեր մեջ կգիրակայի, որը կշահի, եւ իհարկե դրա մասին բոլորն էլ կիմանան այս process-ը ստեղծման, բայց հետո ցենտրից մեծ խնդիր ունենք դա ֆինանսավորումն է, որը որ այսօր մենք չունենք բացարձակ եւ մեր ուժերով ենք փորձում ինչ-որ մի բան անել, ինչքանով դա կհաջողում ես ասում ժամանակից կտա, բայց որ կանաչ ենք մեր տեղում եւ դեռ շարունակում ենք աշխատել եւ գոնե այդ փոքր խումբը պահպանվել է եւ ամեն օր գնում ենք գործից եւ ձեզ մոտ հիմա էլ եմ գալի աշխատանքի վայրից, ասում եմ նրա մասին, որ մենք ձերքերս չենք ցալել եւ տանը նստած չենք, այլ շարունակում ենք աշխատել։ Շնորհակալություն եմ մասնակցելու համար։